մեկ անձի իշխանություն, այդ մեկ անձը, եթե հայտարարի, որ Արմեն Աշոտյանը Հովհաննես Մարգարենա, իրանք կասեն Արմեն Աշոտյանը հրեշտակա եւ սուրբա։ Եթե կասի Արմեն Աշոտյանն է մեղավոր, որ բոլոր մեղքերի մեջ, կասի մեղքերի մեջ Արմեն Աշոտյանն է մեղավոր։ Իհարկե, ես համամիտ եմ, որ գնալով մեր հանրությունը ուշքի է գալիս եւ հանրության ճնշող մեծամասնությունը ընդունում է, որ մեր հայ երկրում կան քաղբանտարկյալներ, Արմեն Աշոտյան, Մամիկոն Ասլանյան, Նարեկ Մալյան, Նարեկ Սամսոնյան, Վազգեն Սաղաթելյան, չեմ բացառում, որ էլի քաղբանտարկյալներ կան։ Հանրությունը ընդունում է, դա ասում է։ Եվ այն ինչ որ իրանք անում են, ի՞նչ ասեմ։ Այստեղ ես ի սկզբանե ասում, այստեղ իրավունքի, իրավական գիտության, արդարության խնդիր չկա։ Այստեղ ես մեկը որ գալիս եմ իմ ընկերոջը համերաշխություն հայտնելու, թե չէ ոչ ես դատավորիչ, ես հույս ունեմ։